Ճաշը կես ժամից պատրաստ կլինի մենյուում, այս անգամ ոլորով ապուրը։ Մինչև սեղան նստելը օրակարգով դեռ անելիքներ կան։ Կատարում են դիրքի ամրացման աշխատանքներ, լրացնում վառելափայտի պակասը, կարգի բերում զենք զինամթերքը։ Հակառակորդին կրակը դադարեցնել պարտադրողները զգոնությունը չեն կորցնում։ Գիտեն թե ում և ինչու են սահմանին։ Առաջնագծի ասում ենք մեր ժողովրդին, մեր հարազատների, ընտանիքի անդամներին, որ հանգիստ լինեն, սահմանում կանգնած են տղաները, սահմանը հսկում են աշադրջորեն։ Սաղեն բարևը մեր բարխայն են, իրանց համար են ստեկան մեզ։ Առաջնագից աջակցության հերթական խմբականակն է հասել՝ սուրճ, ծխախոտ, թեյ, քաղցրավենիք, պահածոներ։ Թիկունքից մարդիկ շարունակում են սննդամթերք ուղարկել։ Սահմանին զինվորը ուտելիքի պակաս չունի, բայց ուշադրությունը հաճելի ու պարտավորեցնող է։ Հանգիստ եղեք, ամեն ինչ լավ է, բոլորս էլ պատրաստ ենք, ոնց եկել ենք, այնպես էլ վերադառնանք մեր տները։ Բախոս պատրաստ ենք մեր հայրենիքը պաշտպանել։ Նրանց մի մասը մի քանի օրից զորացրվելու է ու տուն է գնալու, սակայն դասը, որ ստացել է զորամասում ու քառորյա պատերազմում, ամբողջ կյանքի համար է։ Ապրիլի քառորյակը նոր մակարդակի բարձրացրեց մեր զինվորների, հիմա առավել քան պատրաստ են, գիտակցում են հայրենիքի սահմանի անառիկության անհրաժեշտությունը։ Դուխները տեղ նա հարց է, սանս պոստեր ենք եղել, դուխով մեզի ոենք տվել սաղոդի։ Բոլորին վստահեցում ենք, որ միշտ լինելու ենք առաջնագծում, միշտ պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը, մեր հողը։ Սաղ լավա, դուխները ստեղնա, միշտ պատրաստ ենք հակառակորդի դեմ պայքարել։ Ամուր ձեռքերը մամեր ապագան մեր ժողովուրդը, ձեր քունը հանգիստ կարակ վայելեք ժողովուրդ ջան, ամեն ինչ կարգին է։ Մամպյան, պապյան, չմտածեք, ամեն ինչ նորմալ է իմ մոտ, անպայման ես գալու եմ հասցեմ ձեզ։ Հիմա սահմանի խաղաղ է խաղություն, պարտադրողը հայ զինվորն է։ Առաջնագծում նրանք թեֆ թիկունք են, պատրաստ միշտ աջակցել իրար։ Միմյանց հասկանում են կես խոսքից, մարտական առաջադրանքն իրականացնում են բարձր մակարդակով։ Նույն մակարդակով նաև ոչ մարտական առաջադրանքներն են անում։ Մի քանի վարկյան ու բոլորը գիտեն իրենց անելիքը, իրենց ծառայակից ընկերոջ մոր ծննդյան օրը չշնորհավորել չեն կարող։ Գրիգոր Հարությունյան, Գագիկ Շամշյան, Արենտ Հադեբոսյան, այսօր